Սեբաստիան, 3-րդ ընթացքում քննարկվում է քրթության ճակատի վերաբերյալ հայտարարություն ընդունելու մասին։ Ինչպես ավարտվեցին քննարկումները, ընդեղ հակասություններ կան որոշ հետերի շուրջ։ Քննարկումները ավարտվեցին այնպես, ինչպես եւ նախատեսված էր, նախաստորագրվեց հայտարարությունը հանրային քրթության ճակատ ստեղծելու մասին։ Սկզբունքորեն ձեռքբերված համաձայնությունը ամրագրվեց մասնակիցների ստորագրություններով, բացակայում էր միայն ժառանգությունը այդ հավաքին, որը նախորդ խոր սեղանին մասնակցեց, բայց այս երկրորդ միջոցառմանը բացակայ էր ինչ-որ տեխնիկական պատճառներով, բայց գաղափարապես իր համաձայնությունը տեքստին տվել էր, ըստ Պարույր Հայրիկյանի ներկայացրած տեղեկության, Արմեն Մարտիրոսյանի հետ նա ապեր հաստատել, և նրա նաև այդ ընդհանուր առմամբ համաձայնությունը ստացել էր։ Ճակատին քրթության ճակատի մասին հայտարարությանը միացել են 5 ուժեր։ Այո, այս պահին 5 ուժ իր ստորագրությունները դրել է այդ հաստատի տակ, ըստ էության հաստատուխտը ունի 2 մաս, պրեամբուլան, որը որ շարժառիթն է բացադրում, ինչից ելնելով այդ հասարակական և քաղաքական ուժերը անհրաժեշտ են գտնում միավորվել և հանրային քրթության ճակատ ստեղծել, և նպատակների շարադրություն, որպես նպատակ նշված է Սարգսյանի հրաժարականը, որպես միջոց սահմանադրական այդ կարգի փոփոխությունները կասեցնելու, և երկրում նոր ընտրություններ անցկացնելը, ավելի ճիշտ որպես նպատակ նշված է վարչախմբի հեռացումը իշխանություններից, իսկ որպես ճանապարհ այ հետին թվարկած քայլերը։ Իսկ այն ուժերը, որոնք պետք է ոչի ճակատ ձևավորեին, համաձայն են այդ պահանջի հետ, այդ օրակարգի հետ, օրինակ հակայ։ Եթե համաձայն լինեին, բնականաբար իրենք ներկայացված կլինեին արդեն այդ գլոր սեղանի շուրջ իրենց ներկայացուցիչներով։ Այս պահի դրությամբ մեզ մոտ տեսանելի է, որ քաղաքական դաշտում կա 3 մոտեցում ընթացիկ քաղաքական իրավիճակի։ Առաջին մոտեցումը, որպես առաջինը, Նիկոլ Փաշինյանի մոտեցումն է, որ ինքը չի տեսնում այսօր ընդդիմադիր քաղաքական ուժերի մեջ ինստիտուցիոնալ հնարավորություններ վերահսկել քվեարկությունը, և ուստի ներկայացրեց իր դիրքորոշումը, որ նման իրավիճակում ազնիվ չի համարում որևէ քաղաքական առաջադրանքով հանդես գալ, որևէ կոչ անել քաղաքացիներին, որի համար հետագայում հնարավոր չի լինի քաղաքացիների առաջ պատասխանատվություն վերցնել, և այդ առումով բավականին ազնիվ դիրքորոշում է, այսինքն դա ենթադրում է 0 պարտավորություններ հանրության առջև, բայց քաղաքական գործիչը, իր ղեկավարած ուժը գտնվում է դեռ կայացման փուլում, չունի անհրաժեշտ ռեսուրսներ ինքնուրույն, և շատ շիտակ դիրքորոշում է ըստ ինձ։ Մյուս փոքրինչ բարձր պատասխանատվության աստիճանը, դա ոչ ճակատի առաջարկն է, որպես նպատակ ընտրվի համախմբել քաղաքացիներին քվեարկության ժամանակ ոչ քվեարկել, և ամենաբարձր պատասխանատվությունը իհարկե այն է, ինչ որ ներկայացրեցինք մենք հրապարակում, ոտքի Հայաստանը, դա իրականացնել ծրագիր իշխանափոխության հիմա, որը որ և կասեցնի նաև նոր սահմանադրության այդ ամբողջ ընթացքը։ Քանի որ ըստ օրենքի, եթե նախագահի պաշտոնը թափուր է, ապա և չի կարող անցկացվել կասեցվում է հանրակրեի գործընթացը։ Այդ 3 կոնցեպտների մեջ
Հանրային փրկության ճակատը փորձեց նաև ևս մի կոմպրոմիսային լուծում գտնել, որ ներառեց եւ թեզ, որ անհրաժեշտ է որպես նպատակ ունենալ նոր սահմանադրության ընդունման գործընթացի դասեցումը, եւ ներկայացրեց թեզ, որ հավասարազոր նպատակ պետք է ունենալ Սերժ Սարգսյանի նախագահի այդ իրակողմից յուրացրած նախագահի պաշտոնից հեռացնելու հարցը։ Մինչև ամսի 20-ը պիտի, ոնց ես հասկանում եմ, վարվեն բանակցությունները, ըստ էության խոսքը գնում է հիմնադիր խորհրդարան, ժառանգություն և ՀԱԿ, և ՀԺԿ, այդ 4 ուժերի մեջ պիտի վարվեն բանակցություններ, ակտիվ մասնակցում է այդ գործընթացում նաև Հայաստանի քաղաքագետների միությունը, իդեմս Համայակ Հովանեսյանի, որը որ երևույթի կապող ուղակի դերակատարություն ունի, որովհետև անձնապես պարոն Հովանեսյանը բոլորին ճանաչում է, հին քաղաքական փորձ ունի, այդ դաշտում բոլորին գիտի անձամբ եւ այլն, եւ խոսքը գնում է նրա մասին, որ մինչեւ սեպտեմբերի 20-ը հնարավոր դառնա այդ մյուս ուժերին նույնպես բերել մի համաձայնության, որ ընդհանուր պլատֆորմի գան հանրային փրկության ճակատի առաջկաշած նպատակների ձևաչափով, ոչ թե այն ձևաչափով, որը որ ներկայացված է ոչ ճակատի շրջանակում, ոչը փաստորեն ներառված է հանրային փրկության ճակատի կոնցեպտի մեջ, ոչի նպատակը ներառված է, բայց ինքը նաև ավելի լայն, ավելի մեծ նպատակ է դնում, ավելի կարևոր իմ կարծիքով հանրության համար։ Մենք դա քննարկել ենք, իդեպ չեք անցկացնի այդ նախաձեռնության անդամների հետ, ես ասել եմ իմ կարծիքը, որ համախմբելով քաղաքացիներին նման նպատակի շուրջ և հասնելով այդպիսի արդյունքին, երբ այդ մոբիլիզացիան իրականացված է, առաջանալու է հարց, եթե իսկապես հետ կանգնեց Սարգսյանը, իր Սերժ Սարգսյանը իր նախաձեռնությունից այդ բոլոր մարդկանց, ովքեր որ դուրս եկան փողոց, պետք է ասվի գնացեք տուն, բավարարվեք նրանով, որ սահմանադրությունը չի փոխվի և համարեք դա հաղթանակ, ձեր կյանքի փոփոխություն, ես ստեղ լրջագույն բարդույթ եմ տեսնում, և նման քաղաքական նպատակ դնել քաղաքական շարժման հիմքում ռիսկային է, այն առումով, որ եթե հասնում ես արդյունքի, ապա պիտի այդ պահին ունենաս որոշում մարդկանց ասես գնացեք տուն, և այդ առումով այդ հակասությունը բացակայում է ըստ ինձ հանրային փրկության ճակատի հայտարարության մեջ, որովհետև ներառված է և իշխանապողության գործընթացը, որը որ մեր ժողովրդի զգալի մասի ցանկությունն է այսօր։ Պարոն Կաշյան, վերադառնալով փաստաթուղթին, ուղղակի մի լրացում արեք, խնդրեմ, ի՞նչ ասել են ախաստորագրեցին, հետո ստորագրման փուլ է սպասվում, ի՞նչ է դա։ Դե գիտեք, եթե ստորագրենք, դա բարդ վիճակ կստեղծեր բանակցությունների մեջ, բանակցուցող կողմերի համար, ՀԺԿ-ի և ՀԱԿ-ի և ժառանգության հետ, որովհետև պիտի ստեղծեր տպավորություն, որ ոմանք միանում են ոմանց նախաձեռնության, իսկ մեր քաղաքական իրողությունը այն է, որ շատ բծախնդիր են իմիջի նկատմամբ իրենց բոլոր քաղաքական ուժերը, և շատ ուշադիր են այդ նյուանսներին, ով ում նկատմամբ էտիկետը, այսպես ասած, ոնց պահպանել, ոնց բարևեց, ոնց մոտեցավ, ինչ ձևով ներկայացրեց խնդիրը եւ այլն։ Այսինքն նախաստորագրումը նաեւ որ մի կողմից այս շրջանակը ֆիքսեց, որ ինքը այս պատասխանատվությունը իր վրա ընդունում է, անկախ նրանից այն մյուսները կմիանան այդ փաստաթղթին հետագայում թե չէ, բայց փաստաթուղթը կհամարվի ընդունված, երբ որ բոլոր այդ թվարկված ուժերը միասին գան այդ ժառանգությունը ՀԺԿ-ն, ըստ էության գլխավոր դերակատարները ՀԱԿ-ն են, ժառանգությունը ՀԺԿ-ն և հիմնադիր խորհրդարանը կարևոր դերակատարություն ունի ԱԻՄ-ը, որը որ կարելի է ասել այս քաղաքական բաղադրիչի մեջ մեծ դերակատարություն ունեցավ, եղան բանավեճեր, փոխադարձ մեղադրանքներ, բայց մեծ հաշվով այդ բանավեճի մեջ ձևավորվեց և բավականին
դյուրեղացավ տեքստը եւ ես նկատել եմ նույնիսկ մարդիկ, որ երկար բանավեճում են իրար, այդ սկսում են հասկանալ առարկան ինչի շուրջն են բանավեճում, դա շատ կարևոր է։ Իսկ եթե ՀԿ-ը ՀԺԿ-ն ժառանգությունը չհամաձայնեն, կամ ՀԿ-ը ՀԺԿ-ն չհամաձայնեն այդ հաստատքի հետ, ի՞նչ է լինելու։ Երբ հասնենք նման բացահայտման, որ ի հայտ գա, որ ՀԿ-ը, ՀԺԿ-ն եւ ժառանգությունը, այսինքն այն քաղաքական ուժերը, որ պատմականորեն հանդես են եկել հրաժարականի պահանջով, որոնք որ միշտ մատնանշել են երկրում ընտրությունների խնդիրը եւ այլն, հրաժարվեն իրենց արմատական գաղափարախոսությունից եւ փորձեն ինչ որ մի այլ դիրքորոշում ունենալ, ես գրեթե բացառում եմ նման իրավիճակը, որը որ հնարավոր կլինի քննարկել երևի ամսի 20-ին։ Բնականաբար, եթե ինչ-ինչ տեխնիկական կամ էթիկական կամ չգիտեմ ինչ պատճառներով, հա, այդ սուբյեկտիվ ոչ թե օբյեկտիվ, որտեղ օբյեկտիվորեն առաջադրված պլատֆորմը պիտի միավորի այդ բոլոր ուժերին, ովքեր որ 2003-ին, 2008-ին, 2013-ին դարձրացրել են դրոշը պայքարի, դուրս են եկել ռեժիմի դեմ, իրենց պլատֆորմները հարկադրում են իրենց օբյեկտիվորեն այսօր այդ նույն պլատֆորմի շուրջ բոլորով միանալ։ Եթե դա պատկերացնենք, որ տեղի չունենա, այն ուժերը, ովքեր որ արդեն իսկ նախաստորագրել են, կլինեն հենց այդ ճակատի մասնակիցները, եւ այդ դեպքում իհարկե հասարակական զանգվածի դերը կլինի ավելի մեծ, այ այդ դեպքում արդեն ոչ թե Հայաստանը, մյուս նախաձեռնությունները քաղաքացիական ավելի մեծ դերակատարություն կունենան, ավելի մեծ նշանակություն կունենան, բայց դա նաեւ կնշանակի ոչ միայն սերունդափոխություն մեր քաղաքական համակարգում, այլ նաեւ այդ դերակատարների փոփոխություն։